Ողջունում եմ բոլորին եւ այսօր առաջարկում եմ միասին փաթեթավորենք եւ ուղարկենք իմ Wildberries-յան պատվերները։ Նախ մեր ապրանքը դնում ենք նմանատիպ փաթեթի մեջ։ Իհարկե տպում ենք մեր ստիկերները։ Մեզ անհրաժեշտ է ունենալ նմանատիպ տուփ, նմանատիպ ուղարկելու փաթեթ եւ իհարկե այս գեղեցիկ հուշումը, ըստ որի այս աշխատանքը ձեռագործ է։ Գնացինք։ Մեջ մեզ պետք է առանձնացնել ստիկերները։ Շատ ուշադիր ենք լինում, որպեսզի յուրաքանչյուր ապրանքի ստիկեր իր վրա փակցված լինի եւ չշփոթենք այլ ապրանքների հետ, որպեսզի սխալ չուղարկենք։ Իմ ստիկերները սովորական են, առանց որևէ թիթիզությունների, առանց կպչունությունների, սովորական տպած ստիկերներ են։ Ես այն կամրացնեմ կախարդական սկոչով կամ հայեցի ասած կպչուն ժապավենով։ Պատրաստենք մեր տուփերը։ Քանի որ ես Wildberries հարթակում դեռ նոր եմ, դրա համար նոր փորձարկումներ եմ անում եւ այս անգամ պետք է երկու պատվեր միանգամից դնեմ մեկ տուփի մեջ։ Այս անգամ փորձարկում եմ այդպես։ Նախ կկպցնեմ ստիկերները յուրաքանչյուր փաթեթի վրա։ Տեղադրենք տուփի մեջ։ Որքան հնարավոր է պետք է կոմպակտ փաթեթավորել, որպեսզի գեղեցիկ լինի։ Տուփն արդեն փաթեթի մեջ է։ Փակում ենք ապահով մեր փաթեթը։ Ահա, այս փաթեթի մեջ տեղակայված են երկու ապրանքներ միանգամից, տեսնենք ոնց կհասնի։ Եվ այս երկուսը արդեն կփաթեթավորեմ առանձին-առանձին։ Տեղավորենք պատվերները տոպրակի մեջ և վազենք մոտակա ՊՎԶ։